Ինչ։ Կարաս, բայց դու զգաս, ախպեր։ Չէ։ Չէ, ինչի հետ է կապված, քո ցանկությունան։ Արա չեմ ցանկության հետ, չէ, խոսքին անկնդիան եմ։ Նրանցից նրանք ուզեմ ներսից է, սրանք են ախպեր արա, ինչ։ Այսինքն ներսից չեն շուն կակուրի։ Ախպեր լավ, բայց դու ինչ ես անում ախպեր այդտեղ։ Քո իմաստը ո՞ն այդտեղ լրվածի, ախպեր։ Պրոստը տակ։ Հա։ Մահա։ Ոնց մի հենց այն հավայ այդտեղ լոքս լրված ես դու։ Կարելի ասել, այո։ Այդ դեպքում չես ասա դու սարի արի տուն այ հիմար այդ տնից էսա կիսա ջան են լե։